Facebook-ում իմ դրած բոլոր տեսանյութերը բոլորը կարող են վերցնել, ոչ մեկի վրա հեղինակային իրավունք չկա, որ ազատ կարող ձեր լոգոները դնեք, տանեք, էլի, կարող է տարածելն է։ Ինքը, երբ որ գալիս էինք, ես ասացի, որ եթե քեզ կալանավորելու են, կալանավորելու են ու կարևոր կլինի, որ կհարցնեն անպայման ինչ կուզենաս ասես դու մարդկանց, ինքը ասեց, որ ես գնում եմ մինչև վերջ, ես գիտեի ի սկզբանե, որ երբ որ ընդունում էի առաջարկը վարչապետի թեկնածության, գիտեի ինչ ա լինելու, ինչ ա սպասվելու, եւ նույն ձև ասեց, որ նույնն էլ ակնկալում եմ այն մարդկանցից, ովքեր իմ կողքին են, մենք միասին այս ճանապարհը պետք է անցնենք, սենց ասեց։ Սա մեծ հաշվով մյուս կողմից նաև թույլ տվեք կոշտ ձևակերպել, որտեղ այդպիսի կարծիք էր նաև։ Այս ծանր իրավիճակում չէր ստացվում, որ պատասխանատվությունից գնաց Դավիթ Համբարձումյանը, որտեղ Դավիթ Համբարձումյանը կարծես միշտ կռվող տեսակ է եղել, բայց այս դեպքում ոչ թե մնաց կռվելու, այլ գնաց բանտից, հնարավոր չէ, սահմանափակված է լինելու։ Ջան, ես հասկանում եմ քո հարցը, բայց սենց ասեմ, ինքը իր այս քայլով իմ համար ապշեցուցիչ խիզախ քայլով ինքնակամ եկավ գնաց բանտ, իր այդ քայլով ինքը կոտրում է այն շղթան, որը այս իշխանությունը սկսել է այս ձերբակալությունների, սրբազանների, բարերարների, ձերբակալությունների, կալանքների շարքը կոտրում է, ցույց տալով, որ ինքը չի վախենում, ցույց տալով, որ Հայաստանում կան մարդիկ, կան տղամարդիկ, ովքեր չեն վախենում ոչ բանտարկությունից, ոչ ինչ-որ բանից, եւ իրանց խոսքը ուղիղ ասում են առանց վախենալու, եւ եթե հարցը բանտն է, ինքը եկավ եւ բան արեց։ Դե, սենց ասեմ ձեզ, ինքը հիմա կարող լիներ ինչ-որ մի հատ արևադարձային երկրում հանգստանալուց, ես տեսել եմ Մոսկվայի հայ համայնքը, տեսել եմ ոնց է իրան, ինչ մեծ շուքով է իրան այնտեղ ընդունում, ոնց են իրան այնտեղ մեծարում, ոնց են այնտեղ Մոսկվայի ժողովուրդը համոզում, որ ինքը մնա։ Ես այդ սաղ տեսել եմ, իմ աչքի առաջ է դա եղել։ Բոլորին սկզբում քաղաքավարի, հետո կոպիտ պատասխանում էր, ասում էր՝ ես հայրենիքիցս բացի ուրիշ գնալու տեղ չունեմ։ Եթե ես իմ հայրենիքում իմ տեղը բանտն է, ես կգնամ բանտում կնստեմ։ Դուք եք նախաձեռնել։ Սյուզի ջան, ոնց որ ինձ ես մեղադրում արդեն տենց եմ որ նախաձեռնել իմպիչմենտի գործընթացը, դուք պատկերացնում եք, ինքը մնում է, ինքը մնում է իմպիչմենտի թեկնածու մինչև վճռի ուժի մեջ մտնելը, երկու ատյան դեռ կա բողոքարկման համար, ոչինչ չի փոխվել։ Ես նոր եմ եկել իր հետ միասին, մի հատ հեսա քաղաքական կոնսուլտացիաներով նորից կանցնեմ, համարյա 100% վստահ եմ, որ ոչ մեկի մոտ ոչ մի բան չի փոխել, ավելին, ավելի են մոտիվացվել մարդիկ, եւ այս սրանից հետո, եթե որևիցե ընդդիմադիրի բերանից ես կլսեմ, որ իմպիչմենտը անլուրջ գործընթաց, այս քայլից հետո այդ ընդդիմադիրին ես խոստանում եմ հրապարակային ապտակել։ Ավելի լուրջ բան, քան Դավիթ Համբարձումյանի քայլը, ես ուղղակի վերջի 7 տարում այս քաղաքական դաշտում չեմ տեսել։ Պարոն Մալյան, իսկ ինչ եք կարծում, եթե իմպիչմենտի գործընթացում ներգրավվածություն չունենար Դավիթ Համբարձումյանը, վճիռը այլ կլիներ, թե ամեն դեպքում այս ընդդիմադիր համայնքապետերին չեզոքացնելու տրամաբանության մեջ կլիներ այս վճիռը։ Այդ տրամաբանությունն էլ կա, ես մեր հարցազրույցում էդ էլ եմ քննարկել, իրեն նույնիսկ, Ժողովուրդ ջան, դուք տեղյակ չեք, իրեն առաջարկել են արագացված դատաքննության գնալ, այդ ժամանակ պատիժը կլիներ 4 տարի, ինքը համաներումով դուրս կգար։ Այդ մարդը առաջինը հրաժարվել է արագացված դատավարությունից, ինքնակամ իրա վրա վերցրել է սռոկ, այսինքն ինքը չի ընդունել իր մեղքը։ Մինչև հիմա Ալեն Սիմոնյանը չի հրապարակել տեսանյութ, որտեղ Դավիթ Համբարձումյանը մարդ է ծեծում փողոցում։ Չկա տենց տեսանյութ, հրապարակել է մի տեսանյութ, որտեղ Դավիթ Համբարձումյանը մեկին ասում է՝ խնդրում եմ մի գնա, իմ կարծիքով հələ դաժե մեղմ է խնդրում, եթե մենք այս տարիների հեռվից հետ նայենք, կարելի էր այդ մարդուն մի հատ էլ ինչ-որ բշտելով, չէ, պրոստը ապտակի մասին չեմ ուզում երկրորդ անգամ կրկնեմ։ Ընդի այս իշխանությունների արարքների մեջ չկա տրամաբանություն։ Իմ կարծիքով իմպիչմենտի թեկնածու լինելու հանգամանքը մեծապես ազդել է։ Իրանք, տեսա, նայում եք երևի ոստիկանական այս կուռ շարքերը։ Չեմ կարծում, որ իրանք որ ներկայացնում են, որ իմպիչմենտը տենց իրանց համար շատ թեթև բան է, ես չեմ կարծում դա տենց է։ Ընդհանրապես իրանց գլխում, գլխի շուրջ սև մութ ամպեր են շատ կուտակվում։ Ես ձեզ վստահ ասում եմ, Դավիթ Համբարձումյանը իր այս քայլով ավելի ակսելերացրեց այս ամբողջ գործընթացը։ Ինքը ինքնակամ քայլ արեց դեպի Իտալիայում Հռոմում կա Altare di Patria, հայրենիքի զոհասեղան, այսպես հասկացողություն կա, կենտրոնում այն գտնվում։ Այդ դեպի այդտեղ գնաց։